Վրաստանի խորհրդարանը պաշտոնապես չեղարկել է արտաքին ազդեցության վիճահարույց օրինագիծը, որը մեծ ողոքի ցույցեր առաջացրել այն մտավախությունների պատճառով, որ այն նման է ռուսական օրենքներին, որոնք օգտագործվում էին քաղաքական այլախոհությունը խեղդելու համար։ Վրացի օրենսդիրները երկրորդ ընթերցմամբ դեմ են քվեարկել օրինագծին։ Կայացած քվեարկությունը տեղի ունեցավ այն բանից հետո, երբ երկրի իշխող կուսակցությունը հայտարարեց, որ կչեղարկվի առաջարկվող օրենսդրությունը և հազարավոր մարդիկ ողոքի ցույցեր անցկացրեցին Վրաստանի խորհրդարանի մոտ։ Օրինագծի վերաբերյալ մտահոգություն են հայտնել նաև Ամերիկայի և Եվրամիության բարձրաստիճան պաշտոնյաները։ Վիճահարույց օրենսդրությունը կպահանջի արտասահմանից իրենց տարեկան եկամտի 20% կամ ավելին ստացող կազմակերպությունները գրանցվեն որպես օտարերկրյա գործակալներ, հակառակ դեպքում կենթարկվեն խոշոր տուգանքների։ Հայաստանի կոմունիստական կուսակցության կենտրոնական կոմիտեի գլխավոր քարտուղարի պաշտոնում Չինաստանն Ամերիկայի Միացյալ Նահանգներին կոչ անում անհապաղ դադարեցնել անօրինական ռազմական ներկայությունը Սիրիայում եւ երկրի թալանը։ Այսօր կայացած ճեպազրույցում նման հայտարարություն է արել Չինաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչը։ Ավելի վաղ Ամերիկայի Կոնգրեսի ներկայացուցիչների պալատը չեր ընդունել Սիրիայից ամերիկյան զորքերի դուրսբերման շուրջ բանաձևը, որով Ամերիկայի նախագահ Ջո Բայդենին կոչ արվում ամերիկյան զորքերը դուրսբերել Սիրիայից։ Փաստաթղթի կողմեր քվեարկել 103 օրենսդիր դեմ 321-ը։ Նա նշել է, որ Չինաստանը կոչ անում Ամերիկային իրապես հարգել մյուս պետությունների ինքնիշխանությունը, անկախությունն ու տարածքային ամբողջականությունը, անհապաղ դադարեցնել անօրինական ռազմական ներկայությունը Սիրիայում եւ երկրի թալանը։ Դրա հետ մեկտեղ դիվանագետը կոչ արել Ամերիկային չեղարկել անօրինական միակողմանի պատժամիջոցները Սիրիայի դեմ, ինչպես նաեւ վերջտունել արհեստական կերպով հումանիտար աղետ ստեղծելուն ու խորացնելուն։ Իրանն ու Սաուդյան Արաբիան համաձայնագիր են ստորագրել դիվանագիտական հարաբերությունները վերականգնելու շուրջ։ Նշվում է, որ համատեղ հայտարարությունը ստորագրվել է Իրանի ազգային անվտանգության բարձրագույն խորհրդի քարտուղար Ալի Շամխանիի և Սաուդյան Արաբիայի նրա գործընկեր Մուսայիդ Ալ-Այբանի միջև Պեկինում մի քանի օր տևած բանակցություններից հետո։ Բանակցությունների արդյունքներով նրանք պայմանավորվել են վերականգնել դիվանագիտական հարաբերությունները և երկամիսյաժամկետում վերաբացել դեսպանատները։ Իրանը և Սաուդյան Արաբիան նաև ընդգծել են միմյանց ինքնիշխանությունը հարգելու և միմյանց ներքին գործերին չմիջամտելու կարևորությունը։ Ինդոնեզիայի հյուսիսային մասում գտնվող Ռիաու կղզիներում ծողանքների հետևանքով զոհվածների թիվը հասել է 33-ի։ Բացի դա 21 մարդ համարվում է անհետ կորած, ավելի վաղ հաղորդվել էր 25 զոհի մասին։ Ռիաու կղզիներում ծողանքները սկսվել են հորդարատ անձրևների պատճառով։ Ներկայում շարունակվում են որոնողափրկարարական աշխատանքները, որոնք բարդանում են եղանակային անբարենպաստ պայմանների պատճառով։